Այնինչ քիչ առաջ հակակոռուպցիոն դատարանում տեղի ունեցավ Սամվել Կարապետյանի հանդեպ դա հերթական ահաբեկչական գործողությունն է, ահաբեկչական գործողություն տերոր, որի մասին 1 օր առաջ անոնսել է Նիկոլի ընտանեկան թերթը, պատկերացնում եք, այնքան այլևս բացահայտ գործ են, այնքան այլևս այս որոշումները իբր իրավական դաշտի լինեն քաղաքական, այնքան այլևս չթաքցնեն, որ այո, սրանք քաղաքական որոշումներ են, որ 1 օր առաջ իրենց ընտանեկան թերթը անոնսի, որ Սամվել Կարապետյանի կալանքը երկարաձգվելու է 2 ամսով, երբ որ կալանքի երկարաձգման ժամկետի հրապարակումը պիտի տեղի ունենար թերթի անոնսից 24 ժամ անց։ Սա խայտառակություն էլ չի, սա բեսպրեդել չի, սա անուն չունի այլևս այնինչ կատարվում է Հայաստանում։ Գիտեք, այնքան թքած ունեն նաև Հայաստանի հեղինակության վրա, դուք պատկերացնում եք նույն ներդրումային միջավայրի առումով այն ինչ հիմա սրանք անում են Սամվել Կարապետյանի հանդեպ, ինչ խայտառակ ազդակ է պոտենցիալ ներդրողներին, որ ներդրողը այլևս կգա եւ Հայաստանում ներդրում կանի, եթե իմանա, որ իր մի բարի համար, որտեղ որևէ վտանգ, քաղաքական ենթատեքստ, ակնարկ, հակասահմանադրական որևէ գործողության չկա, մարդու սեփականությունը կարող են խլել, ինչպես 3 բացառապես անօրեն կերպով խլեցին հեծը եւ մարդուն կարող են տանել կալանավորել ու ապօրինաբար կալանքը պերմանենտ երկարաձգել։ Հասկանալի է, որ որևէ adekvat ներդրող երբևէ այլևս չի մտածի օտարերկրյա ներդրող Հայաստանում ներդրումներ անելու մասին։ Կրկնում եմ, այն ինչ տեղի է ունենում հենց հիմա Սամվել Կարապետյանի հանդեպ, դա քաղաքական ահաբեկչության ամենավառ օրինակներից մեկն է։